Ադրբեջանը փոխանցել է խաղաղության պայմանագրի տեքստ։ Հայկական կողմը այդ տեքստի վրա աշխատել է եւ պատասխանը տվել է Ադրբեջանին եւ Վաշինգտոնում տեղի ունեցել հանդիպում։ Վաշինգտոնի հանդիպումից հետո, քննարկումներից հետո Ադրբեջանը անցած ամսվա վերջին կամ այս ամսվա սկզբին փոխանցել է Հայաստանին այդ տեքստի վրա աշխատած իր տարբերակը։ Հայաստանը հիմա այդ տեքստի վրա աշխատում է իր պատասխանները կամ իր լրացումները եւ փոփոխություններն է կատարում այդ տեքստի վրա եւ շուտով կփոխանցենք Ադրբեջանի։ Արցախի մասին խոսք կա այդ պայմանագրում։ Դեռևս վերջնական որոշում չկա, թե դեռևս վերջնական որոշում չկա, թե խաղաղության պայմանագրով է Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը, այսպես ասենք, լուծվելու կամ փորձ կատարել լուծելու, թե մենք առանձին միջազգային մեխանիզմ ենք ստեղծելու։ Գիտեք, որ Վաշինգտոնյան հանդիպումից հետո իմ և Ադրբեջան նախագահի օգնականի, որը կազմակերպել էր Ջեյք Սալիվանը, համաձայնություն կար ստեղծել միջազգային մեխանիզմ, որպեսզի Լեռնային Ղարաբաղը եւ Ադրբեջանը քննարկեն Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները եւ անվտանգությունը։ Մինչև այս պահը այդ մեխանիզմի մասին հստակություն չկա, նաև հստակություն չկա խաղաղության պայմանագրով ենք դանելու, թե խաղաղության պայմանագրից դուրս։